Մոսկվայում կասկած չունեն Արևմուտքի նպատակը Ռուսաստանի տնտեսությունը եւ ամբողջ Ռուսաստանը ոչնչացնելն է։ Լավրովը հայտարարել է իրենց դեմ բացահայտ պատերազմ են հայտարարել Վաշինգտոնն ու Բրյուսելը։ Այսօր մեզ իսկական հիբրիդային պատերազմ են հայտարարել, տոտալ պատերազմ։ Այս տերմինը, որն օգտագործում էր նացիստական Գերմանիան, այժմ օգտագործում են եվրոպացի շատ քաղաքական գործիչներ։ Նրանք իրենց նպատակները չեն էլ թաքցնում՝ ոչնչացնել, ջարդել, խեղդել ռուսական տնտեսությունը եւ ամբողջ Ռուսաստանը։ Բրյուսելում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին հավաքված արևմտյան առաջնորդները մտածում են, ինչպես ազատվել ռուսական գազի կախվածությունից։ This is a fundamental strategic topic. Սա որոշիչ է մեր ապագայի համար, Եվրամիության համար գլխավոր առաջնահերթություն է դարձել ռուսական գազից անկախանալու կանաչ գործարքը։ Պետք է հիմնարար քայլեր ձեռնարկել եւ որքան հնարավոր է շուտ նվազեցնել կախվածությունը ռուսական գազից։ Միացյալ Նահանգների նախագահը խոստացել է, որ առնվազն 15 միլիարդ խորանարդ մետր գազ կմատակարարի Եվրոպա, բայց միայն այս տարի։ Փորձագետներն ասում են, հին աշխարհամասը չի կարող հրաժարվել ռուսական կապույտ վառելիքից, առանց վստահ լինելու, որ ապագայում ի վիճակի է լրացնել պաշարները։ Եվրոպական երկրների առաջնորդները հույս ունեն, որ դիվանագիտությունն ի վերջո կկանգնեցնի անվերջանալի թվացող պատերազմը ու տնտեսական աղետը չի խորանա։ Իսկ Ռուսաստանը պատերազմը կկանգնեցնի, երբ Կիևը կատարի իր պահանջները։ Թեև Սպիտակ տան ղեկավարը չի հավատում, որ Ուկրաինան տարածքային զիջման կգնա, բայց Բայդենի խոսքով Կիևը ինքնուրույն պետք է որոշի ինչ անել։ Իդեպ Միացյալ Նահանգների նախագահը խոստացել է 320 միլիոն դոլար օգնություն տրամադրել Ուկրաինային։ The United States is committed to provide over $2 billion. Իմ նախագահության օրոք Միացյալ Նահանգները ավելի քան 2 միլիարդ դոլարի ռազմական տեխնիկա է տրամադրել Ուկրաինային։ Միչ ես խոսում եմ, մեր հակաօդային համակարգերը, մեր զրահատեխնիկան, զինամթերքը եւ մեր զենքերը Ուկրաինայի ճանապարհին են։ Բայդենը Ռուսաստանի նախագահին է դիմել, ասել, որ հույս չունենա, թե ՆԱՏՕ-ն երբևէ կպառակտվի ու կկորցնի իր ուժը։ Լիլիթ Գասպարյան, Հասմիկ Սերոփյան, Հայլուր։